պարզ պատասխան։ Դուք խորշում եք արտահերթ ընտրություններ անցկացնելու ձեր իսկ հնչեցրած գաղափարից, այո կամ ոչ։ Ինձ եք ուղում հարց, պարոն Ստեփանյան, իհարկե ոչ։ Արձագանք եմ։ Իսկ երբ սպասենք այդ գաղափարով օրակարգին արտահերթ ավագանու նիստի։ Երբ որ, պարոն Ստեփանյան, տվյալ օրակարգի վերաբերյալ լինի հարային պահանջ և լինի հարային համաձայնություն նվազագույնը այս դահլիճի շրջանակներում։ Պատասխանեցի ձեր հարցերին։ Շնորհակալություն։